նրանք գտնվում են ավելի խոցելի վիճակում, քանի որ հնարավորություն չունեն մշակելու այն տարածքները, որոնք հարում են սահմանին անվտանգության խնդիրների պատճառով։ Ճանասունի հարցներ, եթե զբաղվում ես տվյալ աշխատանքով, նախընտրել եմ քանակն ունի, որպեսզի եկամուտը ավելի շատ լինի։ Դա մի քիչ դժվարանում ենք շատացնելու։ Հարցը դրա համար օգնությունը ճիշտ տեղին ճիշտ ժամանակին է։ Մենք հիմա գտնվում ենք Բարեկամաբան գյուղին հատկացված տարածքում, որը հեռու է սահմանից, որտեղ մարդիկ կարող են ապահով զբաղվել անասնաբուծությամբ։ Դելի մարդիկ կան նորից որտեր են առել, միգուցե այնքան քանակ ունենանք, որ կաթի ֆերմա բաները անհրաժեշտնալի կարենանք, բանդիրա կաթը վաճառենք։